Տիկին Թանդիլյան, մի քանի օր առաջ Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը Հայաստանում էր, ավելին Դիլիջանում հանդիպել է Արմեն Գրիգորյանի հետ։ Ինչու այս այցի մասին նախապես ոչինչ չի ասվում եւ ինչ եք կարծում, ինչու հանդիպման վայրը ընտրվեց հենց Դիլիջանը։ Ոչ միայն նախապես ոչինչ չի ասվում, այլև չի ասում, թե ինչի մասին են քննարկել Անվտանգության խորհրդի նախագահը Հաջիևի հետ, եւ դա կարևորագույն տեղեկատվությունն է, որ պիտի կիսվեր հայ ժողովրդի հետ։ Ակնհայտ է, որ ընտրություններից հետո այս այցը նշան է այն մասին, որ ահա շարունակեք կատարել մեր պայմանավորվածությունները, որովհետև հայտարարել եք, որ ընտրվել եք։ Եվ ցավալի է նաև արձանագրել, որ առաջին պաշտոնյայի այց ադրբեջանական ղեկավարի, ադրբեջանական գործչի այց է Հայաստան, ինչը ցույց է տալիս, որ մեր պետությունը ցավոք սրտի շարունակում է գտնվել նսեմացած, ստորացած վիճակում իր հարևանի կողմից, ում հետ խաղաղության այսպես փուլ ենք իբրև թե անցնում։ Սա նաև ինչու է Դիլիջանը շատ շատ ցավալի է գիտակցել, որ հենց բոլորս գիտենք, թե Դիլիջանը ինչպես է դարձել Հայաստանի այցեքարտ ում միջոցով, Ռուբեն Վարդանյանի միջոցով, թե ինչպես է բոլոր մարդիկ այլևս ձգտում դեպի Դիլիջան, եւ հենց այստեղ այս խորհրդանշական այցի շրջանակներում ես կարծում եմ հենց ցանկություն է եւս մեկ անգամ նսեմացնելու հայ ժողովրդի արժանապատվությունը եւ ցույց տալու մեզ, որ այս իշխանությունները իրենց ուղղակի ազդեցության ներքո են գործում։